Ալո։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Նարդի, չէ, ճիշտն ասած նարդի նկարներով, չէ, նկարներով չունենք։ Մենք ունենք նարդի, որի զառը տուֆի քարից է, ճիշտ է, մի քիչ ծանր կլինի խաղալը, բայց համ էլ բիցեպս կլցնեք։ Շատ լավ, մոտեցեք։ Չանım, մտնեմ խանութ, ա, հայկական խանութ տեսա, հա, հա, չանım, մեկ քանի բան վերցնեմ ու երթանք էստեղեն։ Շատ լավ, չանս, շատ, բարև, գեղեցկուհի։ Բարև ձեզի։ Ո՞նց եք։ Լավ ենք, դուք ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ, աս հայկական խանութ է, հա, աման։ Ամբողջը հայկական է և մեր խանութը կոչվում է «Հայկական հիշողություններ»։ Ինչ առնում եք, տանում եք տուն, որ անկյունում ուզում է լինեք, միանգամից հայրենիքի շունչը զգալու եք։ Իմ սփյուռքահայ բարեկամ ջան։ Չանım, շատ աղվոր է, շատ աղվոր է։ Շատ աղվոր է։ Ես շատ կուզեմ հայրենիքիցս մի բան տանեմ, որպեսզի կարոտս առնեմ, թե չէ կոտորվա արդեն։ Ոյ, շատ լավ արեցիք, որ եկաք, թե չէ 2 ժամ էլ կլեն չմտներ, արդեն ես էի կոտորվում, փրթում էի ու խանութը փակեի։ Շատ լավ։ Չանım, դուք սառնարանեն վրայի մագնիսներ ունեք։ Այո, իհարկե ունենք։ Տեսեք, ուրեմն ունենք քյաբաբի տեսքով մագնիս, իքիբիրի տեսքով մագնիս, խորովածի տակի լավաշի մագնիս ունեինք, բայց վերջացավ։ Հասկացա, չանım։ Իսկ նա ինչ է։ Էս սովորական մագնիս է։ Հա, էս հայկական չէ։ Հայկական է, բա ոնց։ Ինքը նեղ անձնական մագնիս է, էլի, հասկանում եք, ինքը գյոզերով պետք է օգտագործեք։ Դնում եք ջրաչափի վրա, ոչ պարտք, ոչ պահանջ, ոչ մի։ Չէ, չանım, ինձի հայկական բան է պետք, որպեսզի իմ հայրենիքից կարոտը առնեմ, կարոտը։ Հայկական ես ձեզ կարող եմ առաջարկել շառավո։ Շառավո։ Այո։ Ատ ի՞նչ է։ Ուրեմն շառավոն նրա համար է, որպեսզի տանեք տուն, նայեք ու հիշեք, ինչքան փոսեր կար Երևանում, որ մեքենայով գնում էիք, անցած զմփցնում էիք, փոսն էիք ընկնում, շառավոն 15 օրը մեկ փոխում էիք։ Շառավոն ասիկ է։ Այո։ Չէ, չանım, ես մեքենա չեմ վարել, շառավոն ինձի պետք չէ։ Հարմար բան չկա, որ կառաջարկեք հայկական, հայկական, ինչ կա։ Այն ինչ արևային ակնոց է։ Այո, սա արևային ակնոց է, հայկական։ Ա, չանım, բայց վրեն գրած է, ներողություն, Արմանի։ Այո, տեղա լրիվ գաղտնիք է։ Ուրեմն սա հայ է գողացել Եվրոպայից։ Գողոն է, գողոն։ Չէ, չանım, չեմ ուզել, ինձի Հող կուզեք հայկական, Հայաստանի հող։ Հայկական հող կուզեմ, կուզեմ, որ կարոտս առնիմ, ունիք, հա, փաստոր։ Այո։ Ներողություն, չանım, բայց ասիկա որ տանեմ Կանադա ինձ մոտ, կասեն, սա Կանադայից ես բերել, հայկական հող չի։ Ոյ, հանգիստ եղեք, այստեղ տակ այնքան բիչոկ կա, որ հաստատ կհասկանան, որ հայկական է։ Աման, չանım, սա դուրս եկավ, ասիկա ես կվերցնեմ, ասիկա կվերցնեմ, էլ ինչ կառաջարկեք։ Կարող ենք ձեզ առաջարկել փափուկ խոսող շունիկ, ուրեմն փորին սեղմում եք, ինքը հայերեն ընտիր խոսում է։ Ինչ։